1 2 ցեն Բարլուս սիրելի ժողովուրդ շատ լավ առիթով ենք այսօր հավաքվել այսօր էլի պետք է անենք գրքերի բանը բացման արարողություն unboxing շատ գրքեր են եկել հասել խուստուբ հիմի garanցենք որ գրքերն են ու մանունից են եւ ձեզ մի հատիկում հետաքրքիր հաշվետվություն տամ Վերջապես երեք ես հասել եմ շինարարության փուլում եռանկյունիներ հավաքելու process-ին, երբ որ տախտակը պետք է դառնա եռանկյունիներ։ Ֆոկուս։ Այ ֆոկուս։ Այսպես եռանկյունիներ։ Այս ֆոտոներել եմ 3, հիմի անհարմար է, ես տեխնիկան տանիմ։ Մի խոսքով Sigma-1, հաջորդը ամսի 12-ին մեր Գորիսից Վարպետը պետք է գա խուստուբ, որպեսզի հիմքի նախապատրաստական աշխատանքներին մեզիս էին չեպետք եւ ամսի 14-ից մենք անցնում ենք խուստուբ գիտատաճարի հիմքի կառուցմանը, որի ֆինանսավորը իր վրա վերցրել է իմ շատ մտերիմ ընկեր Արթուր Ավակյանը, իդեպ որի 15 տարեկան որդին էլ պետք է ԱՄՆ-ից հետը 3 չամադան գիրք բերե, որտեղ այնտեղ հավաքված գրքեր ունենք, պես 15 տարեկան երեխան պետք է 3 չամադան գիրք բերե խուստուբ գիտատաճարի համար, դիք մի հատ առանձին պատմություն է։ Եվ ամսի 14-ից մենք փաստացի անցնում ենք հիմքի աշխատանքներին եւ դուք կրնակ ֆիզիկապես գաք օգնեք ու այդ օգնության կարիքը լինելու է սրա մասին առանձին հեռախոսով անվորակ լայվ կենեմ, թող վարպետը կա տեսնենք ինչ է պետք ենենք։ Հիմա անցնենք հետաքրքիր մասին։ Գրքերի մի մասը հարամություն չեմ երել, չեմ բացել, իսկ մի մասը 3 գիշեր ենք բացել, որովհետև մեր հիմի գիտատաճարի տարածքում 35 հոգի պալատկով մարդիկ են եկել, որ խուստուբը բարձրանան եւ իրանց մեջ կային իմ ընկերներից մարդիկ ու ես չդիմացա 3 նոր եկած գրքերից քանին բան իրանց ցույց եմ տվել, այդ առաջի էմոցիաները իրանց հետ եմ կիսել։ Հա, սկսենք։ Դե մի քանի լիքը գիրք է եկել։ Ուրեմն Առաջի գիրքը կոչվում է ուրախ բոնսայ։ Ինչ է դիք։ Ճապոնիայում դուք չգիտեմ, գիտեք թե չէ, կա փոքր ծառերի արվեստ, որտեղ որ փոքր չափի ծառեր կսարքեն տարիներով 30, 40, 50 տարի եւ այդ ծառերը շատ թանկ արժեն եւ սա այդ ծառերի մասին է, այդ ծառերի տեսակների մասին է։ Նաեւ մենք մեր գիտատաճարի ցանկում ունենք թե ինչպես ինքնուրույն դա անել։ Մի խոսքով սա առաջի գիրքն է եւ այս գիրքը նվեր է տվել եւ տեղ է հասել Իրինա Համբարձումյանն է նվեր տվել գիրքը մեր համար 15-րդ մարտն է ով որ գիրքը նվեր տվել խուստուբ գիտատաճարին Sigma-1 Եկեք կներեք որ առավոտ 8:30 եմ լայվ մտել որովհետեւ ես արևի հետ կզարթնեմ ժամը 6-ից արդեն զարթնում եմ ինձի համար ցերեկ է իսկ դուք հիմի խորը քնած եք ձեր մութ սենյակներում քաղաքային ուտպես մեծ դժվարությամբ պետք է զարթնեք էլի Հաջորդը կոչվում է Happy Cactus ուրախ կակտուս որը այդ Happy Bonsai նման շարքից է որտեղ մենք տեսնենք կակտուսների տեսակները ինչ աղաջեցնել եւ այլն ոչ մի կակտուսասերների համար գիրք եւ այս գիրքը նույնպես նվեր է տվել Իրինա Համբարձումյանը Բերել էր կապան, բայց ես իրան անձամբ չեմ հասցրել տեսնեմ։ Երրորդ գիրքը կոչվում է Ուրախ օրքիդեա։ Օրքիդը, այ թե օրքիդեան է։ Խոլորձ հայերեն։ Ու սա խոլորձների մասին գիրք է իդեպ ամսի 17-ին ես գնում եմ Շիկահողի արկելոց, որպեսզի լուսանկարեմ իսկական կարմիր կրկային խոլորձներ։ Դու մի սա բանում Շիկահողի արկելոցում կան օրքիդեաներ էլի, չգիտեի։ Հաջորդ գրքերը շատ էմոցիոնալ գրքեր են, որովհետև այս գրքերը ունեն իրանց պատմությունը, թե ինչ են հասել, ու իրանք շատ լուրջ պատասխանատվություն են դրել իմ ուսերին, մեկ ձայն ցենը կա չեմ հասկանում, հա կա։ Հա, այս գրքերը շատ լուրջ պատասխանատվություն են դրել իմ ուսերին, ինչի, որովհետև Այս գրքերը ուղարկող մարդը հատուկ խնդրել է, որ շատ է կարևոր է մեր նախաձեռնությունը եւ ինքը ուզել է, որ այս գրքերը լինեն իրանց երեխեքի անունից։
իր անունից, իր կնոջ անունից, այսինքն ամեն գիրքը հատ-հատ իր ընտանիքի անդամների անունից է գնել եւ խնդրել է անունները գրել հայրանունով։ Այսինքն ինքը շատ կարեւորել է սա, բացի դրանից գրքերը չի առնվել մի անգամից, քիչ-քիչ, հատ-հատ, մարդը ասենք մի քանի ամիս դանդաղ հերթով իր այդպես իշխոր պարտքն է համարը, որ մեր խուստուբ գիտատաճարում իր ընտանիքի բոլոր անդամների անունից եղնին գրքեր եւ վդիկ ավտոմատ բավականին ծանր պատասխանատվություն գտնե իմ ուսերից։ Չեմ բացել, իրար հետ բացենք։ Եվ ինչքան կհիշեմ, սրանք առաջի գիրքը լուսանկարչության մասին է, թվային լուսանկարչություն, որտեղ որ լուսանկարչության մասին մենք կիմանանք, գիտեք լուսանկարչության մասին սա միակ գիրքը չէ այսօր, մի հատ ուրիշ գիրք է կա շուտով կհասնենք եւ էլի ասեմ որ լուսանկարչության մասին գրքեր կան գնված, որոնք ճանապարհին են։ Digital photography introduction։ Ուրեմն այս գիրքը նվեր է տվել Վարդան Նարեկի Հարությունյանը, ինչ ասեցի, այստեղ հայրանունով են այս գրքերը գրանցված, եւ Վարդան Նարեկի Հարությունյանը Մոսկվայից գնել է այս գիրքը եւ այս անկեղծորեն սպասեմ կը եւ պետք է իրան կան հասնին խուստուբ առհասարակ։ Երկրորդ գիրքը նույն ընտանիքի կողմից արդեն էլի չեմ ծերեդ եմ բացում։ Այս մեկը ես չգիտեմ այդ մարդիկ ինչով են զբաղված, բայց չգիտեմ ինչի, ինձի թվակը իրանք ինչ-որ ծաղկի բիզնես ունեն Մոսկվայում։ Երևի, էլի վստահ չեմ, բայց ինձի տեսք թվա, որովհետև իրանք կուզեին կոնկրետ գյուղատնտեսական ինչ-որ գյուղատնտեսական չէ, ծաղիկների հետ կապված բաներ վերցնեին։ Ուրեմն այս մյուս գիրքը կոչվի է աշխարհի այգիները, ու դուք ստեղից կգնաք իմանաք, թե աշխարհում ինչ այգիներ կան։ Այսինքն ստեղից մենք կգնանք ծանոթանանք, ասենք այգի կոչվածը աշխարհում ինչ է, էլի։ Եվ так Եվ այս Gardens of the World գիրքը նվեր է տված երկու հոգու կողմից։ Ինչքան եթե չեմ սխալվի ամուսին եւ կին իրանց անունից, իրանց որդու անունից են նվեր տվել։ Սա նվեր է տվել Նարեկ Վարդանի Հարությունյանը եւ Գայանե Արտուրի Մգրտչյանը եւ Նարեկ Վարդանի Հարությունյանը 76 եւ 77-րդ գիրք նվեր տված մարդիկ։ Շարունակում ենք իրանց ընտանիքի գրքերը։ Շարունակենք։ Տեսնիք կհարամություն չեմ երել, իսկ գրքերը չեմ բացել։ Իդեպ ժողովուրդ, այս սաղ գրքերը վերջում պլոմբելու ենք, սիգնալիզացիա ենք տնելու վրեն եւ անվանական ֆիքսելու ենք։ Ուրեմն սա մեր առաջի եգիպտական պատմության, եթե չեմ սխալվի, չէ։ Ուրեմն սի կոչվի է կադրի հետևում թանգարան, պես ինքը բավականին ջահելներին հետաքրքրող գիրք է։ Ոստեղ մենք իմանանք թանգարանների, հասկացա, թե թանգարանների ներսում ինչեր է տեղի ունենում, դեղ ոսկորների հետ աշխատանք, չափագրումներ, մի խոսքով թանգարանային կյանքի backstage-ն է սա։ Եվ այս գիրքը նվեր է տվեցվել Արման Նարեկի Հարությունյանի կողմից, իրանց պապան իր տղու անունից այս գիրքը նվեր է տվել խուստուբ գիտատաճարին, ով որ փաստացի մեր 62-րդ գիրք նվեր տված մարդն է։ Եվ փաստացի ամբողջ ընտանիքով կուզեն անպայման խուստուբ գիտատաճարում ներկայանան։ Ինձ հասած իրանց ընտանիքի վերջի գիրքը սա է, չգիտեմ ինչի, արեք իրար նայենք։
Օ Вообще ցելոֆոնով փակած է, նույնիսկ չի է բացվել երբեք։ Նույնիսկ չի է բացվել։ Իսկ զիգիլը զապիսեմ դեր, հա։ Ժողովուրդ, ցիկ Տիտանիկի պատմությունն է, շատ հագիրճ, բայց շատ կոնկրետ։ Տիտանիկը ինչ է եղել, ինչ չափի է եղել, որտեղ են շինարարությունները Եվ այլն, մի խոսքով Տիտանիկով հետաքրքրվող ժողովուրդ, մենք ունենք Տիտանիկի մասին հրաշալի գեղեցիկ գիրք, որը նվեր է տվել Տիգրան Նարեգի Հարությունյանը, Սիգրանց մյուս որդին է, եթե չեմ սխալվի։ Եվ մեկ գիրք եւս կա Մոսկվայում իրանց ընտանիքի անունից, որը դեռ տեղ չի հասել։ Ես է ֆիքսեցինք։ Շարունակում ենք։ Ես որ շատ գիրք ունենք, ես մեկ չեմ մալոլ տվեցի, որ շատ գիրք հավաքվի։ Ուրեմն մենք ունենք մի հատ թեմա կոչվի երեխեքի խնամք, եւ սի երևի երեխեքի խնամքի առաջի գրքերից է։ Կոչվի հղիությունը օր-օրով, այլ ամեն օր, այսինքն թե вообще հղիությունը ինչը ճիշտ եւ առողջ տանել, մի խոսքով հղիություն երևույթի ճիշտը իմանալու համար այս գիրքն է գնվել եւ ուրա Ուրեմն այս գիրքը նվեր է տվել Վլադիմիր Իգիթխանյանը, որը 23-րդ գիրք նվեր տվող մարդն է, բայց հիմա իրանք ամբողջ ընտանիքով, իրանք ախալցխայց են, վրացահայեր են, իրանք ամբողջ ընտանիքով հիմի քնած են ներքևը, մենակ իրանք քանդակագործ պապիկն է, որ հիմի զարտուն է ու խուստուպին գնա է, եւ իրանք իրանք գրքերը իրանք հետ են բերել, եւ պատրաստվինգը էլի գրքեր առնին, հələ չենք որոշել ինչ, բայց Սիգ առաջի գիրքը իրանց ընտանիքի անունից ու ես խնդրելու եմ, որ սա գրքերը մենակ իր անունով չգրանցենք, էլի։ Հաջորդ գիրքը, որը էլի Վլադիմիր Իգիթխանյանն է ձեռք բերել, կոչվի է մենեջմենտի գիրք։ Կոպիցած, եթե դուք կուզեք մենեջմենտով զբաղվեք ու հասկանաք մենեջմենտը ինչ է, դրա համար կա մենեջմենտի գիրք։ Մի վարքյան գտնեմ։ Essentials Manager's Book, նույնպես Վլադիմիր Իգիթխանյան, ֆիքսում ենք, որ տաճարում է հասել։ Շարունակում ենք։ Հաջորդ գիրքը, որը մեր How Works բաժնից է, ինչպես է աշխատում, սա այդ շարքից է, ինչպես է էկոնոմիկան աշխատում։ Ստեղից մենք կհասկանանք, թե տնտեսությունը ինչեղ կաշխատի։ Ու ես չգիտեմ, ինչի ինձ թվա այս գրքով ավելի շատ բան ենք իմանալու, քան տնտեսագիտական Լեննագանի համալսարանից։ Ամենայն հարգանքով Լեննագանի համալսարանների հանդեպ, էլի։ Այսինքն շատ ավելի պարզ, շատ ավելի նորմալ բացատրած գիրք, որտեղ իմ տնտեսագիտությանս դասախոսը պես ամ վատ կբացատրեր սաղ կամ ես էի դեբիլ։ Երևի ես էի դեբիլ։ Ուրեմն հաջորդը սիգ ուրեմն մարդիկ, ովքեր որ փոխել են աշխարհը, այս դեպքում փիլիսոփաներ, ովքեր փոխել են աշխարհը, ստեղից մենք կիմանանք աշխարհի փոխող փիլիսոփաների մասին եւ այս գիրքը նույնպես նվեր է տվել Վլադիմիր Իգիթխանյանը։ Ես քանի որ իրանց ընտանիքի չափը տեսել եմ, ես կհասկանամ, թե իրականում իրանց ընտանիքի անունից էլի ֆիքսենք։ Հաջորդ գիրքը, որն որ կհետաքրքրի իմ պատմաբան ընկերոջս Էդվարդ Մելիքյանին, ազգանունը սախալ չի հետո։ Ուրեմն ճակատամարտեր քարտեզներով, այսինքն ստեղ քարտեզներ են, բոլորը քարտեզներ են տարբեր ճակատամարտերի ստրատեգիաների։ Կոպիցած խոշոր ճակատամարտերի քարտեզների գիրքն է սա։ Ես եկավ հասավ գիտա տաճար։ Մնաց փտիշկեն տանենք։ Երբեմ
Battles map by map։ Այո, Վլադիմիր Իգիթխանյանն է արել նորից։ Սիգե ֆիքսեցինք այստեղ։ Հաջորդ գիրքը, որը ես շատ երկար եմ այսպես անհամբեր սպասել ու սիգլի ցանկացած տղամարդ կամ մարդ, ով որ տունի ինչ-որ գործ կենե, իր երազանքի գրքերից է, կոչվի է DIY։ Եթե դուք ինչ-որ բանով կզբաղվիք, ռեմոնտ կրիշ փռել, եսի ինչ, մի խոսքով ստեղ դուք կիմանաք տան գործերը ինչեղ էնել, որ դիգեղնի որակով ու ճիշտ կաֆել խփելուց մինչև ամեն ինչ։ Չեմ հասցրել այդ հերթեմ, բայց համոզված եմ, որ այս գրքով մարդ կրնա դառնա ինչ-որ բնակավարում, ինչ-որ վարպետ ու տան գործերը ինքը է, բավականին լուրջ գիրք է, մեր տնային տնտեսության գրքերից մեկն է։ Եվ DIY-ը հա ինքը լրիվ նոր գիրք է ժողովուրդ իդեպ, համ հրադարագությունն է նոր, համ ինքը լույս է տեսել իդեպ մարտի 6-ին, այսինքն այս գրքից հավատացեք աշխարհում այս պահին քիչ տեղ կա ու ես կասկածում եմ, որ սա Հայաստանում առաջինն է։ Այնպես որ արեք խուստուփի գիտատաճար եւ ծանոթացեք մեր գրադարանին ֆանտաստիկ եւ գտեք ձեր սերը տևի ինչ-որ ուղղություն, կարկախոս տարավ։ Հա։ Հաջորդ գիրքը Սիգիմ էլի պես ուզելիք գրքերից է եղել, ցանկ ունիմ էլի ես անձնական այդ օբշի ցանկից Սիգ տիեզերքի գիրքն է։ Սրան պես կոնկրետ սպասել եմ եւ որպես տիեզերքը սիրող մարդ, տիեզերքի թեմայով շատ ունենք, բայց մեր մոտ բան է, կա մի օրինակ լուսնի գիրք, որը հələ չենք գնել, մոլորակների, աստղագիտության, աստղերի քարտեզի, տիեզերքի եւ այլն, այսինքն տիեզերքի թեման դիգ մե բառում չէ, հա, սիկ բայց ընդհանուր տիեզերքի հանրագիտարանն է, ոբշեմ ցնդվելու գիրք է լինելու, չեմ հասցրել նայեմ, ժամանակս է հերիք չենե, հա, սա որը պետք տաշեմ։ Մի խոսքով այս տիեզերքի գիրքը էլի շատ արժեքավոր ու կարևոր գրքերից եկավ հասավ տեղ այս գիրքը 2024-ի հոկտեմբեր սիկ անցած տարվա վերջ հրատարակած գիրք է էլի մտածում եմ որ Հայաստանում սա առաջինն է ճոգեք քիչ գրադարան քաղաքին Հաջորդ գիրքը լուսանկարչության երկրորդ գիրքն է, հենց պես կոչվի լուսանկարչություն Visual Guide։ Սրանից մի վիդեոյի մեջ ինչ-որ հապահարանում տեսել էի։ Փաստացի Բոնասը երկրորդն է Հայաստանում։ Եվ ստեղ մենք ծանոթանանք լուսանկարչության ընդհանուր պատմությանը։ Ես որպես լուսանկարիչ պարտավոր եմ սա կարդալ, սա իմ մասնագիտականն է։ Բայց հələ լուսանկարչության էլի գրքեր ունենք, որ պետք է գան։ Սա նույնպես գրանցեցինք ստեղ։ Եվ այսօրվա գրքերի հիթ շքերթի վերջինը էլի պես հզոր գրքերից է, կոչվի արվեստ, այդ լուսանկարչության սարքից է, որը արվեստի մասին է, ընդհանուր պատկերացում կազմելու, թե արվեստը ինչ է, վերջի արվեստ բառը ինչ է եղել ու ինչ պետք է դառնա, մի խոսքով սիկ արվեստն է, էլի չեմ նայել։ Եվ մեր ցանկի մեջ նաև ես պլանավորեմ խուստուփ գիտատաճարում հավաքել աշխարհի լավագույն նկարիչների կատալոգները նույնպես Դալի, Մարկ Ռոթկո, Մոնե, սա այն անուններն են, որ ես գիտեմ, Ջեքսոն Պոլակ, բայց շատ անուններ կա, որ չգիտեմ եւ մարդը պետք է կյանանա գա եւ ծանոթանա աշխարհի լավագույն գեղանկարիչների գործերի հետ։ Սկանով արեք սահմանափակվինք, ինչի եմ առավոտ 8:50 LS-ի գենե, օրեն որ պիցիշկե կտնեմ ու անցնիմ գործերին, որտեվ գործեր շատ կա։ Հիմա երտանք փեդը տաշելու, երտամ փեդը տաշեմ, սպասենք վարպետը գա ամսի 12-ին, ամսի 14-ից կսկսենք հիմքի աշխատանքների process-ը, որտեղ մեծ սիրով ես հրավիրել եմ, մեծ սիրով գալու է Վաճականի գյուղապետ Սվետլանային, մենք ընկեր Սվետիկ կսենք, որի հարազատ պապիկ է եղել է Նժդեհի վաշտապետներից մեկը եւ մենք կուզենք, որ Վաճականի վերևում գտնվող Փսկու խուտում, որտեղ պետք է եղնի գիտատաճար, հիմքը սարքելու process-ում ներկա գտնվի ընկեր Սվետիկը, որին մենք հարգենք ու ինքը մեր լավ իմաստով թալիսման խորհրդատու ավակ ընկերն է։ Համասյանի համերգի բացման խոսքը ինքն է։ Բայց որ ամսի 14-ից կսկսենք հիմքի վրա աշխատել,
Հմիգվանից պլանավորեք, որ կրնակ գաք, եթե կուզենաք գաք վարանով մնաք, օգնեք այդ հիմքի process-ը ենք, որտեղ լիքը գործ կայնելու, կոնկրետ ֆիզիկական գործ կայնելու, ես դրա մասին լավ խոսեմ։ Գրքերը կրնակ ձեռք բերեք լայվի տագի բանից, լինքից եւ սպասեք նորությունների։ Եվս կան գիրք հասավ Խոստուբ գիտատաճար, այս կա։ Այս կան գիրք եկավ հասավ, ես չգիտեմ սկանա ինչ կան, պետք է ժամանակ մարդ ունենար կնանա լցնե ուղիղ։ Վերջ սկանը ժողովուրդ ջան, ցեզի բարի լույս, զարթնեք ու ես երթամ կորդենեմ։ Ստեսություն։